Սրբազան, դուք տնային կալանքի պայմաններում եք գտնվում եւ հիմա պատրաստվում եք մեկնել Իջևան, որպեսզի կատարեք ձեր քաղաքացիական պարտքը, դե չենք հարցնում ում եք ընտրելու, բայց ինչ կոչ ունեք ժողովրդին, որպես հոգեվորական եւ որպես Բագրատ Սրբազան։ Հիմա սա օրինական է այսօր կոչով հանդես գալ, թե չէ։ Որևէ թեկնածուի որևէ ուժի օգտին կոչ անել չի կարելի, բայց ընդհանրապես թեպետ մեր երկրում օրենք կա, որ մի հատ էլ օրինականության մասին մտածենք, չեմ կարծում։ Ինչ եք մտածում այս ընտրությունների հետ կապված։ Ես նախ առիթը օգտագործելով, ինչպես այս ամբողջ ժամանակահատվածում, ուզում եմ հրավիրել մարդկանց, կոչ անել, խնդրել, պահանջել, որպեսզի անպայմանորեն գնան ընտրության։ Նախ այդ որևէ ընտրություն եւ այս պարագային սա յուրաքանչյուրի պատասխանատվությունն է, կեղծավորությունը եւ բառիս ամենալայն իմաստով ասում, խաբեությունը, երբ դու չես գնում, քո պատասխանատվությունը չես դնում այս ամբողջ գործընթացի մեջ եւ ուրիշից հետո պահանջում ես, որ ինչ որ կերպով քո կյանքը բարեփոխվի կամ բարելավվի։ Հետևաբար, ով չի գնալու ընտրության, ոչ թե կասեմ, որ իրավունք չունի վաղը մյուս օր խոսելու, այլ պարզապես ինքը պատճառը դառնում, որ իր կյանքը դառնա այնպիսին, ինչպիսին ուրիշներն են պատկերացնում, ոչ թե ինքը։ Եվ հետևաբար ես հրավիրում եմ, կոչ եմ անում այս կարևոր, շատ կարևոր հանգրվանին, որ ջրբաժան հանգրվան է մեր կյանքում։ Գնան ընտրության եւ ստանձնեն այդ պատասխանատվությունը, ոչ միայն իրավունքը կիրառեն։ Ի դեպ, ձեզ համար սպասելի էր, որ դատավոր Վազգեն Ռշտունին կփոխի ձեր խափանման միջոցը եւ ավելի մեղմ։ Բացարձակ ոչ։ Ավելի մեղմ չի։ Իմ կարգավիճակը այնպես չի եղել, որ մեղմի կամ խիստ լինելու կարգավիճակ եղել։ Ես ոչ էլ ակնկալել եմ։ Ոչ ակնկալել եմ, ոչ սպասել եմ, ոչ էլ որևէ կերպով հույս եմ փայփայել, որ կամ էլ մտածել եմ, որ պետք է կալանքի խափանման միջոցը փոխվի։ Որևէ այլ խափանման միջոցով։ Ինձ համար անընդունելի է բոլոր տարբերակները փոփոխության։ Այսինքն համակերպել եք մտովի այդ կարգավիճակի հետ, որ Չէի համակերպել, ես դա իմ պայքարի խրամատն էր։ Իսկ մի բան էլ, ինչպես ստացվեց, որ դուք ձեր տնային կալանքը որոշվեց, որ պետք է կրեք ձեր փաստաբան Տաթևիկ Սողոյանի բնակարանում։ Մենք հասցե չենք տվել, հասցե տվել ենք դեկտեմբեր 30-ին, այս անգամ հասցե չենք տվել։ Իրենք էլ հանել են հասցեն նախորդից։ Եվ վերջի վայրկյանի որոշում է եղել, թե ուր գնան։ Մենք որոշումը այդպես ենք կայացրել։ Քանի որ, ինչպես գիտեք, ես շատ հարստություններ ունեմ, բազմաթիվ բնակարաններ եւ, ինչպես հայտնի պատմության մեջ ասում է, ագարակներ եւ այլն եւ այլն։ Դե ինչպես եք զգում ձեզ այս տանը։ Շատ լավ եմ զգում, հանգիստ, ավելի, ինչ ասեմ, տարօրինակ, հա, այսպես ասեմ։ Ոչ միայն այս տան, այլ ընդհանրապես, որովհետև դարձյալ պիտի կրկնեմ, ինձ համար տարածությունը, ժամանակը ոչ մի նշանակություն չունեն։ Ինձ համար կարևոր է, թե ես այդ տարածության ու ժամանակի վրա իշխանություն ունեմ, թե չունեմ։ Իսկ ունեք։ Միշտ ունեմ, միշտ ունեմ։ Ես եմ ստեղծում իմ տարածությունն էլ, իմ ժամանակն էլ։ Երկար ընդմիջումից հետո Տավուշ եք գնում։ Ինչ եք զգում դուք։ Ես գիտեմ, որ ձեզ այնտեղ շատ սիրում են, դուք Տավուշը շատ սիրում եք։ Կգնամ, կտեսնեմ ինչ եմ զգում։ Դե մարդկայնորեն առանց չափազանցնելու պիտի ասեմ, որոշ իմաստով կարոտել եմ, գնամ տեսնեմ էլի։ Վերջ վերջո 10 տարի այնտեղ եմ եղել, ապրել եմ եւ պարզապես չեմ ապրել։ Ամեն ատոմով ու բջիջով եմ ապրել, այնպես որ գնանք, տեսնենք։ Շատ սիրով։ Բոլորը թող գնան ընտրության, ժամանակ տրամադրեն, ինչպես ասած, սա ոչ միայն ձեր իրավունքի մասին է, այլ նաև պատասխանատվության մասին։ Եվ մի թողեք, որ ուրիշները ձեր կյանքի ուղին գծեն ձեզ համար։ եւ դուք մնաք այդ որոշումների ներքո։ Գնացեք, դուք ձեր որոշումը կայացրեք ինչպիսին որ ուզում եք։ Դե վստահ եմ, որ ուզում եք բարի լինի եւ հաղթանակող։ Երբ կավարտվի սա ամենը։ Կարծում եք ընտրություններով ինչ որ հանգուցալուծման կգանք։ Ես միշտ ասել եմ, որ չարիքի հետ մրցույթի մեջ մտնել չի կարելի։ Դա սուրբ գրային պատմում է, իմ ասելիքը չի։ Հիմա այսպես է զարգացել ընթացքը, տեսնենք, Աստված երևի այս ճանապարհն է ուզում։ Իմիջիայլոց այսօր Սուրբ Էջմիածնի հաստատության տոնն է, կաթողիկե Էջմիածնի, եւ ինքը իր հոգեվոր բովանդակությամբ ազատագրության խորհուրդ ունի, հոգեվոր ազատագրության խորհուրդ ունի, վերականգնումի խորհուրդ ունի, հաղթանակի խորհուրդ ունի։ Եւ այնպես է ստացվել, որ նախախնամությամբ այսօրը համապատասխանել է։ Հուսամ, որ նաեւ այդ խորհրդի մեջ այսօր մեր կյանքը այդպիսին կլինի։ Հայաստանում երբեք ընտրություններով իշխանություն չի փոխվել։ Կարծում եք այս անգամ հնարավոր է ընտրություններով իշխանություն փոխել։ Նայեք, մի խոսք եմ ասել ժամանակին, երբեք մի հարցրեք հնարավոր է թե անհնար։ Հարցրեք անհրաժեշտ է թե անհրաժեշտ չի։ Անհրաժեշտ է որ փոխվի։ Բայց մի բան էլ Սրբազան, ներողություն։ Վայ, լայն հարցազրույց դարձավ արդեն։ Մի բան էլ Սրբազան, ձեր պայքարը ինչու չհաջողվեց։ Այս ամիսներին Հիմա թողնենք այդ թեման, այսօրվա թեման չի։ Հետաքրքիր է, կարճ ուղղակի, հետո մենք ավելի լայն կխոսենք այդ հարցի շուրջ։ Հիմա այսօրվա թեման չի։ Խանգարումներ եղան, որ չստացվեց, թե։ Այ ջան, այսօրվա թեման չի, էլի։ Գիտեմ, որ շտապում ես դու միշտ, բայց այսօր պահենք այսօրվա խորհրդի մեջ, հիմա հետո առիթ կլինի լայն, երկար կխոսենք ամեն ինչի մասին։ Վերջում ամենասրբազան ձեր հայրական հորդորը, որովհետև ասում են, որ մասնագիտական կարծիք կա, որ անկախ արդյունքներից ընտրության փողոցային պայքար է լինելու, հորդորով, կոչով այն ոստիկաններին, ովքեր կանգնելու են ժողովրդի դեմ, եթե արվում։ Նայեք, սիրելիս, հիմա առաջ չընկնենք ոչ մի բանից։ Այս պահին մեզ համար կարևորագույն գործողությունը ընտրության գնալն է եւ ընտրություն կատարելն է։ Ինչպես ասացի, ոչ միայն իրավունքով, այլ նաեւ պատասխանատվությունը կրելով։ Հետագան ինչպես կընթանա, հաջորդ քայլը ցույց կտա։ Կարող է ոստիկաններ էլ չլինեն, ինչ իմանաս, չգիտես։ Հիմա թող գա ժամանակը։ Ամեն ինչ իր ժամանակով։ Խնդրեմ, սիրով։